Անընդհատ մամուլում գրում են ձեր եւ Տարոն Մարգարյանի գծատեր լինելու հանգամանքի մասին։ Կցանկանայի նաեւ այս փաստին Եվս մեկ անգամ հայտարարում եմ, որ ես չէ Տարոն Մարգարյանը այդ ՍՊ-ի հետ, այդ գծերի հետ ընդհանրապես կապ չունեմ։ Պետռեգիստրում անդադ ինչ որ թղթեր են հրապարակվում մամուլում։ Ես տվյալ ժամանակահատվածով եմ խոսում, ինձ անցյալի մասին ոչ մի հարց չի։ Ես ասում եմ, որ մենք այդ գծերի հետ կապ չունենք, իսկ անցյալում ինչ եղել է, այդ արդեն թող ես իմանում, ու պետռեգիստրում դա երևում։ Թող բացեն ու տեսնեն, ինչ կա։ Իսկ ընդհանրապես հասարակական տրանսպորտի թանկացմանը ինչպես եք դուք ինքներդ վերաբերում։ Ամեն թանկացումները ես շատ վատ եմ վերաբերվում, բայց եթե պետք է թանկացնել, ուրեմն դա ինչ-որ խնդիր է լուծելու այդ թանկացումը։ Տվյալ դեպքում ինչ խնդիր կարող է լուծել։ Դեպքում լուծել մեր հասարակական տրանսպորտը, որ ավելի բարեկեցիկ, ավելի լավ տրանսպորտ լիներ հետագայում։ Իսկ այս գներով ինձ թվում է, որ չեմ կարող հստակ ասել։ Բայց ասում են, որ սպասարկման որակը չի փոխվի թանկացումից, պարոն Սարգսյան։ Չէ, սպասարկման որակը միանշանակ կփոխվի, այսինքն դա նույնը պահանջի թե քաղաքապետարանը, թե հասարակությունը, եթե թանկացավ որակ չփոխվի, միանշանակ ազդի բարեկեցիկ տրանսպորտ ունենալու։ Համենայն դեպս դուք եւս մեկ անգամ հերքում եք, որ կապ չունեք այդ ՍՊ-ի հետ։ Այո, միանշանակ։ 100 անգամ եմ հերքել ու 100 անգամ էլ հերքել։ Իսկ նախկինում ձե՞րն է եղել, պարոն Սարգսյան։ Եկեք նախկինի մասին չխոսանք։ Նախկինում ես ինչ եմ ունեցել, ոնց եմ ապրել նախկինում։ Մեզ տվյալ պահն է հետաքրքրում, մենք տվյալ պահին կապ չունենք։